Հարկ տիրոջ Ես ուրիշներ իման չեմ ասում, ասեք բոլորս միասին հարկ տիրոջ, եթե մեկի սրտին կա փարտալուկ ասի, իսկ մեկը չկա չեմ ուզում, որ իմ ասելով դուք փարտակ։ Սերներ, եղբայրը մի տեղ կարդաց, շատ կարևոր տեղը, բայց երևի շատերը չհասկացանք դրա իմաստը, ոչ թե որ Ներող կլեք։ Նայեք, քարնապետական աղոտքի ժամանակ Հիսուս այս խոսքը ասեց 17-ի երեքով անավետարան. Սա է հավիտենական կյանքը, որ ճանչնան քեզ մի միայն ճշմարիտ Աստվածդ ու Հիսուս Քրիստոս, որ դու ղրկեցիր։ Սա է հավիտենական կյանքը, որ ճանչնան քեզ։ Եղբայրը կարդաց այս մասը, սիրելիներ, Մատթեոս ավետարան 11-րդ գլխի 26 խոսքից եմ կարդում, 25-ը կարդամ, լավ, նույն ժամանակ Հիսուս ասավ, ուշադրություն դարձրեք խոսքերին, շնորհակալ եմ քեզ մե, ով Հայր, Տեր, երկնի և երկրի, որ այս բաները ծածուկ պահեցիր իմաստուներեն ու գիտուններեն ու տաղոցը հայտնեցիր։ Այսօր աշխարհում իշքան գիտնականներ կան, իշքան իմաստուններ կան, որոնք բոլոր աշխարհը ճանաչում անունները հարյուրավոր տարիներ հիշում են, բայց Աստված իրաց անունը չի հիշում։ Բայց այսօր դու, որ երևի ոչ մեկը քեզ չի ճանաչում, բացի քո բարեկամներից կամ եկեղեցուց, կարևորը երկինք երկիր արարիչը քեզ ճանաչում է։ Եվ տեսեք ինչ ասում. «Այո, ով Հայր, վասզի քո արջևդ այսպես հաճելի եղավ»։ Ամեն բան ինձ տրվեցավ իմ հոր մեծ ու մեկը չի ճանչնար որդին։ Բայց հայրը և մեկը չի ճանչնար հայրը, բայց որդին։ Այսինքն մեկը Աստծուն հորը չի ճանաչում, ինչպես որդին, մեկը որդուն չի ճանաչում, ինչպես հայրը։ Հաջորդ խոսքը տեսեք ինչ ասում. Բայց ասում, բայց որդին անոր որուն կուզե հայտնել։ Այսինքն այսօր Աստված քեզ հայտնել է իրան, այսօր Հիսուս քեզ հայտնել է իրան։ Սերներ, եկեղեցի գալով կարող է 40 տարի, 50 տարի գաս, քեզ չհայտնվի Քրիստոս, լսես նրա մասին, լավ երգեր լսես, որ տվեց փառք տաս դրսևանց, գիտեք ինչ է, նայեք, Հիսուս այս արտահայտությունն արեց լեռան քարոզի ժամանակ, 6-րդ գլխի 6-րդ խոսքն եմ կարդում, և հիմնական յութից անցնելը, կուզեմ, որ այսօր ամեն մեկս, որ եկել եք տիրոջ տուն, հասկանանք խեղինք եք է, այսօրվա այդ րոպեները, այդ ժամերը ունայն չանցնի, որ դրսից դուրս գաս, մոռանաս։ Ամեն վարկյան, երբ որ հիշես այս խոսքը, որ Քրիստոս երկինք երկիր արարիչը, այսօր իրան ուզեցել է քեզի հայտնել, և այսօր դու եկել ես, որ իրեն երկրպագես։ Սրանից մեծ բան չկա, երբ որդի շնորհակալություն հայտնեց, որ ինքը ճանաչում է հորը, այսօր իշքան ես դու շնորհակալություն հայտնում, որ այսօր քեզ հայտնել Աստված։ Նայեք ինչ ասում. Իսկ դուն, երբ աղոտ կնես, մտիր քո ներքին սենյակը, դու դուռդ գոցե և աղոտ կրե, որ հորդ, որ գաղտուկ տեղ կգտնվի, քու հայրդ, որ գաղտուկ կտեսնե, քեզի հայտնապես հատուցում պիտի լինի։ Սերներ, շատերը իրանց սենյակն ունեն, գնում են, դուռը փակում են, գիրք առնում են, կարդում են, աղոթում են, ոչ մի բան չեն հասկանում։ Ասում են, չհասկացանք, այդ ոնց է, բայց նայեք, երբ որ կարդում ենք 103 Սաղմոսը, երկրորդ խոսքից եմ կարդում, հետո նոր առաջինը, ասում է, ով իմ անձս օրհնե Տերը, և անոր բոլոր բարերությունը մի մոռնար։ Այսօր այնքան մոռացող բաներ կան, որ դու մոռացել ես Աստված քեզ ինչ արեց, սերներ, սա օդի մեջ չեմ ասում, ինձ էլ ա վերաբերվում։ Կարող է քեզ տուն չի տվե, չես հիշում, կարող է քեզ հարստություն չի տվե, չես հիշում, բայց կարևոր մի բան կա, որ դու պետք է հիշես, գրած ասում է,
որ կքավեք քո բոլոր անօրյունություններդ։ Դու հասկանում ես այն մեծություն բառը, աշխարհի գիտուների իմաստուն իրանց անօրյունությունների մեջ էլ մեռնում են։ Եվ դրա համար Հավիտյանս պատասխան են տալիս։ Այն ինչ անում որ հանել են, ինչ վաստակ որ վաստակել են, դա չի կարող օգնի որ իրանց անօրյունությունները ներվի։ Բարի բաներ արել են։ Բարություններ արել են։ Բայց դա չի օգնում։ Ասում եմ, ով իմ անձս օրդնե Տերը, եւ անոր բոլոր բարերությունը մի մոռնար։ Եվ գիտեք, ասում եմ, որ կքավեք ու բոլոր անօրյունությունը կբժշկեք ու բոլոր հիվանդությունները։ Ամենամեծ հիվանդությունը, որ մենք ունենք, մեր անհավատությունն է, դա հոգու հիվանդությունն է։ Աստված բժշկեց։ Այսօր մենք գնահատում ենք։ Բայց գիտեք, սեներ, շատ անգամ ինչն է բան, որ դու քո ներքին սենյակը համատում ես քո տանը սենյակի հետ։ Առաջի խոսն եմ կարդում, նա ինչ ասում։ Ով իմ անձս օրդնետ էր և ամենը, որ իմ ներսի դին է, անոր Սուրբ անունը։ Այսինքն, դու քո ներսի դինով պիտի փառավորես։ Այսօր ինչից է երևում, որ այսօր քո ներսի դին չի փառոսքի, միա չես ուզում ասես փառքես Տեր։ Մենք երկեցինք, ուզում եմ ճանաչել քեզ։ Դրսևած կարաս ճանաչես, բայց քո ներսի մարդը այսօր ամենակարևորն է։ Քո ներսի մարդը ճանաչում է, հայտնել է քո ներսի մարդուն, թե դրսևած, մարդիկան տաճար են գնում, մա ես դատել համար չեմ ասում, ասում եմ ես իմ հավատն ունեմ, ունես հա, բայց պետք է գա մի օր այդ հավատքը քեզ ոչի բան չի բանելու, ինչի համար, որտեղ քո ներսի մարդ իրան չէ ճանաչե։ Իսկ քո ներսի մարդը խաբար է չի, թե Տերը քո համար ինչ արե։ Բայց մարդը չի մոռանում, որ մեկին լավություն անում, 50 տարի անցնի, անգամ մեռելուց էլ հիշում է, որ ես նրան լավություն եմ արել։ Բայց որ Աստված իր աներությունները ներել է, դա մոռանում է։ Ասում է, ով իմ անձս օրդնե Տերը, մի մոռացիր, որ քեզ բժշկել է։ Եվ շարունակությունը ինչ ասում, ասում որ կփրկե քո կյանքդ ապականություն է։ Այսօր գերեզման էլ որ տենում ենք, տեսնում ենք ինչքան ապականված մեռելներ կան, որ Հավիտյան պիտի պատասխան տան Աստծուն։ Բայց քո շատերի մարմինն ադե, բայց հոգին ապականությունից ազատված է։ Շատերը, ես այնօր թաղամանտեղն եմ ես խոսք ասի, շատերը ասում են Աստված հոգի լուսավորի, Աստված ռեզկավարտ, ընդեղ ոչ մեկի հոգին չի լուսավորե, լուսավորված հոգիներն են գնում ընդեղ։ Հասկանում եք, երբ կարդում եք Կողոսացիս 1:12-ը, ասում են լույսերի մեջ, որտեղ ընդեղ լուսավորված մարդիկ են գնում են լույսի մոտ, իսկ Աստված ընդեղ մութ հոգի չի տանում, որ ընդեղ մութը լուսավորի։ Դրանք ավանդույթներ են, դրանք բերանի խոսքեր են, դրանք դրսևած խոսքեր են, ներսի մարդը դեզ բան չի ասում, Աստված հոգիդ լուսավորի։ Եթե հոգիս դե չլուսավորվեց, դրա համար Հովհաննես Ավետարանն ասում է, լույսը եկավ աշխարհ, խավարը չընդունեց։ Բայց այսօր Տեր ուզեցել է, որ քեզ անձամբ հայտնի քեզ, ոչ թե բոլորիս, քեզ անձամբ, անձամբ ինձ։ Եվ դրա համար ես ասում եմ, ով իմ անձս, օրդնե Տերը։ Երբ որ կարդում ենք Եփեսացիների 3-րդ գլխի 16-րդ խոսքը, սրա մասին մի քանի կիրակի առաջ խոսել ենք, բայց տեսեք, ինչքան կարևոր է ներսի մարդը։ Պողոսը, երբ դեռ Սողոս էր, դրսևանց Աստծուն շատ էր սիրում, նախանձախ խնդիր էր, Աստծուն հակառակ բաներ էր անում, դրա համար ուրախանում էր, գիտեր, գիտի ով Աստված, գիտի, որ ինքը հրեա է, Եհովան իր Աստվածը, բայց չէր ճանաչում։ Բայց երբ ճանաչեց, իր ներսի մարդը, երբ որ ճանաչեց, լրիվ փոխվեց իր կյանքը։ Ասում է, ավետարանը իմ զորությունը սա։ Ինչի համար, որտեղ ավետարանի միջոցով ենք մենք ծանոթանում Աստծո հետ։ Ավետարանն է մեզ այսօր բացատրում, թե ով ես դու, և հիմա ով ես, և ինչ պիտի լինես։
միայն ավետարանը աշխարի ոչ մի գիրք չի կարա դասի կարա շատ իմաստություն գիտություն սովորեցի հաջողությունների հասնես բայց չճանաչես ներսիդ մարդը դատարկ լինի մարդի գնում են այս աշխարից ոչ մի բան չառած չնայած ամեն բանի շատերը հասել են միլիարդներ ունեն տաներ ունեն հարստություններ ունեն բայց ուրախություն չունեն ինչի է դա որտեղ որդին չի հայտնել իրան բայց այսօր աստված քեզ ինձ հայտնել է եւ այսօր մենք տերյունական օրով եկել ենք երկր պակելու իր եկել ենք իրան փառավորելու մեծարոյ մեծ է քո անունը ով աստված որովհետեւ այսօր ես հասկացել եմ որ դու ինչ ես արել ինձ համար որ իմ անօրենությունները ներել ես որ մարդը այսօր չի կարում ների մեկը որ վատություն անում չի կարում ների բայց մենք հայոյել ենք իրան խաչն ենք հանել բայց Տերը ներել է եւ այսօր դու դրա համար ասում ես ով իմ անձս օրդն է Տերը եւ անոր բոլոր բարերությունները մի մոռացի իշքան մարդիկ որ եկել են ամերիկա մոռացել են եսի կարդամ նոր կանցնեմ եփեսացիներին տեսեք Երկրորդ օրինաց 8-րդ գլխի 10 խոսքը Շատերը խոսք են տալիս որ գնամ Ամերիկա Աստուն կպաշտեմ ես քասիբությունից կազատվեմ բայց տեսեք Աստու խոսքը ինչ ասում Իսրայելի համար ասում եւ ես մեզ էլ աբեր շատերին աբերաբերում բայց մեզ թող չվերաբերվի այս խոսքը ասում է ուստի երբ ուտես կշտանաս ես արդեն մեզի վերաբերվում Չմոռանաս այսօր ամերիկայում սոված մարդ չկա եւ օրդն է ասում այն աղեկ երկիրը քեզի տալու համար բայց այսօր ինչքան մարդիկ կան որ մոռացել են այս բոլորը գիտեն թե իրանց լավության համար եկան գալիս են եկեղեցի բայց այսօր մոռացան որովհետեւ իրանց ներսի մարդը չէր ճանաչում Պողոս Առաքյալը 3-րդ թղթի 3-րդ գլխի 16 խոսք այսպես ասում Եփեսացիների Կաղաչեմ որտա ձեզի իր փառքի ճոխության չափով որ հոգի զորությունով հաստատի ներսի մարդու մեջ Այսօր դրսևանց հավատացյալներ շատ կան Շատ կան Մեծամասությունը դրսևանց են Աստված պաշտում մտնում են եկեղեցի փարքեստեր այն էլ ասեն թե չասեն գողություն չկա ով ինչ խոսած որ այսօր որդություն չկար այսօր էսի չկար այնի չկար որտեվ իրա ներսի մարդ ընդհանրապես խաբար չի ով աստված բայց աստված ուզում է քեզ հայտնի դու փակում ես դռներդ դու ոչ թե դուռդ գնաց տան դուռդ փակի այլ սրտի դուռը փակի աշխարից Սերեր, Հայաստանում, ես նոր եմ եկի Հայաստանից, շատեր ասում են, որ գնաց հանքավան, օրտնվես, իրոքը դենց է, էթում ես օրտնվում ես, բայց այդ օրտնությունը կարճ ատևում, գիտես խես ընդե օրտնվում, որտե ոչ տելևիզոր ես նայ, ոչ կոմպյուտեր ես նայ, բայց այդ չարաբասիկ հեռախոսը, որ մոտ է, լավ անդե ինտերնետ չկա, շատերի համար, չես աշխարհի հետ կապվում, Երբ կապում ես երկնային հետ օրտնվում ես քո ներսի մարդը մի բան հասկանում է բայց երբ մի շաբաթ հետո գալիս ես ասում մի քանի ժամանակ նորից օրտնությունը չկա ինչի համար որտեվ քո ներսի մարդում է չի հաստատվում կենթանի աստված դու դրսևաց ես էսի լավ քարոզեց էսի լավ ասեց բայց դու անձնական ասպա այս հավիտենական կյանք որ ճանչնա ճշմարիտ աստված Դարդ Պողոս Առաքյալը ասում է կաղաչեմ որ քո ներսի մարդու մեջ հաստատվի։ Եթե մեկի ներսի մարդու մեջ հաստատվի, ամեն վարքյան երբ հիշի որ ինքը հոգևոր է, երբ հիշի ինքը որ Քրիստոս իրան հայտնել է, ուրախություն կգա, խաղություն կգա, թեկուզ փոթորիկի մեջ ես։ Ես հիշում եմ մի հատ նկար, երևի շատերը չեն հասկացել, երբ որ հասկացել է դրա իմաստը, և մրցանակա շահ է ճայը գիտեք է որ ծովի վրա թռնում է սպիտակ
ասումա ալեկոծությունը, պատերազմը, մարդիկ են մերնում, բայց ինքը ասումա խաղաղ իր համար, իրան ոչ մի բան չի տալիս, ներքև է նայում, ծովին, ծով ալեկոծում է, մարդկային զոհերանում, բայց իրան չի վերաբերում, խաղաղ է ինքը, եւ այդ խաղության համար է այդ բոլոր բանը, թե տեսեք, եթե մեկի մեջ խաղություն կա, աշխարհ ինչ է լինի, ինքը իր մեջ խաղություն ունի, որովհետեւ Աստծո որդին հայտնվել է իրան։ Սա ամեն մեկի խելքի բանը չէ, սիրելիներ։ Դրա համար Պողոս առաքյալ ասում է, որ հաստատվի ներսի մարդու մեջ։ Մովսես այդքան հրաշներ արեց Եգիպտոսում։ Ծովը բացեց, անցան մեջից, բայց եկավ մի պահ, ասեց Ելիս 33-րդ գլխի մեջ. Տեր, ուզում եմ ճանչնալ քո ճամփան։ Այսինքն, այդ հրաշներով չի, տեսեք իմ թորնիկից հրաշքը, ես էլ ասեմ, նոր պատում էի, որ Հայաստան են գնում, թորնիկ նսել, մեր թորնիկը, որ լավացել էր, հետներս եկավ, այն պահնա, որ պետի թռնենք արդեն, սամալյոտի մեջ էր, իրա խաղում, խաղում էր, մեկ էլ ասեց, վայ, աղոտք չեն կարե, հե լավ, միջանցքը չոքեց, ժողովուրդ հետում է, իրա սսասենց նայմ է, թե սերեխեն ես ինչ անում, աղոտք արեց, նորից գնաց իրա խաղում, ամաչեցինք, գոնե մենք աղոթեինք, երեխեն աղոթեց, դրա համար ասում Հիսուս, մանկած կատնակեր երեխաների բերնով պիտի օրհնությունը վայելեք, այսօր ես եւ դու մեր անձին ստիպում ենք, մենք տեսնում ենք հիմա ինչ վիճակի մեջ ենք ապրում, նորությունները լսում ենք, էսի լսում ենք, լավ բան չես լսում, եթե մի հատ լավ բան լսես, այն էլ կասկածում ես, բայց ավետարանը քեզ բարի լուր ունի տալու, եւ շատ վատ լուր ունի տալու, վատ լուրը նայա, եթե չընդունես, հավիտենական կորուստ ես գնալու, լավը նայա, երբ որդին քեզ հայտնելա, դու հավիտենական ուրախության մեջ ես լինել, ճանաչել ես, դրա համար ասում եմ, 17 խոսք եմ կարդում, որպեսի Քրիստոս հավատքով ձեր սրտերու մեջ բնակի, եւ դու սիրով արմատանակ ու հաստատվիք, միչեւ քո ներքին սենյակը պատրաստ չի տիրոջ ընդունելու, դու չես կարա հաստատվես, կարող է եկեղեցում հաստատվես, եկեղեցու անդամը լես, դա շատ լավ բարի բան է, սիրելիներ, ես ասում եմ, եթե մեկը եկեղեցի չի գալիս, նրա փրկությունը 99% կասկածելի է, ես չեմ ասում, եթե մեկը հիվանդա չի ուզվա, դրա մասին չի, այն մի տոկոսն էլ հույս ունի, որ վերջի րոպեն ասի տեր ների, բայց սիրելիներ, մի բան լավ իմացեք, եթե մեկին ներսի մարդ աստված չի ճանել, չհավատա, որ մեռած ժամանակ, կարող ասի տեր ների, բայց իրա ներսը չի խճուզում, էդի հեշ չի, ներսի մարդը երբ որ ճանաչում է, մի սխալ է լինում, կարա ասի ների, եւ որտեղ որդին իրան հայտնել է, տերը կների, բայց քանի դեռ քո ներսի մարդը նրա այդ գործ չի ունեցել, դու ծածուկ սենյակ չես ունենցել երկրային կյանքի ժամանակ, դժվար է լինելու քեզ, դրա համար Պողոս առաքյալ ասում, կաղաչեմ, որպեսզի Սուրբ Հոգին ներսի մարդու մեջ հաստատի, եւ ասում է, որպեսզի կարենակ հասկանան բոլոր սուրբերու հետ մեկտեղ, սա վերաբերում է նրանց, ովքեր հասկացել են սուրբերը, որոնք հասկացել են եւ գնահատել են, ինչպես Դավիթն ասում, կարդացինք, ձեր կարող է մարգարել լինես, մի հատ խոսքած Աբիշնիկը լինես, Հովնանի նման, Հովնան բարգացել էր Աստծուն, ինչի համար, որ Աստված ողորմած է, որ Աստված Նինվեին ներեց, Հովնանի սրտովը չէր, այսօր շատ հավատացյալներ կա, որ եթե տենում է մեկը, որ ասենք թե մի, մեկը ապաշխարում է, թեկուզ ժամանակին իրա թշնամին է եղել, ծուռ աչքով է նայում, որտեղ հիշում է իր արածը, բայց չի հիշում, որ Աստված իր անօրենությունը ներել է, ես իմ վրա եմ ասում, եթե Տերը ինձ ողորմած չլինի, ես այս տարիքին չէի հասնի, դա 100% եմ ասում, ոչ թե ձևական եմ ասում,
Աստված այն ինչ որ ես աշխարի մեջ կարող արած ունեի, անեի, իմ հերս ասում էր ես մարդ չի դառնա, եւ ճիշտ էր ասում, որտեղ ցույց էր տալիս որ մարդ չէ դառնա, որտեղ փողոցիշքան կռիվնում մեր տուն են գալիս. Էլ անորությունները չեմ ասում, ես սենց ընտանիք չէի ունենա, սենց երեխեք չէի ունենա, որ այսօր տիրոջը փաշտեր, սենց թորներ չէի ունենա. Այս բոլորը Իրանն է, Իրանից է, եվ այսօր ես դրա համար փառք եմ տալիս, որ այսօր իմ երեխեքը բոլորը տիրոջ տան մեջ են, ընտանիքներով հավատում են. Սրանից մեծ ուրախություն չկա ծնողի համար. Կարող է մի ծնող ուրախանա, որ իր երեխան բարձրագույն ավարտ է, դին վատ բան չի, լավ բան է, սերներ, որ հարստությունը վատ բան չի, լավ բան է, թող ունենա, բայց վատը նա է, հոգի չի, դե ասում է, տերը տվել է, տերն էլ կանի, ինքը հոգ չի տանում, արցունքով չի լացում, ասում է, նոնք, որոնք արցունքով կցանեն, ուրախությունով կհնձեն, այսօր մարդիկ ուրախանում են իրենց զավակների հաջողությունով աշխարհային, բայց չեն ուրախանում, որ իրանց զավակները Տերը հայտնել է իրեն. Այսօր դրա համար ամեն վարկյան սրտի խորքից պետք է փառք տաս Տիրոջը, գիշերը որ քնում ես, ասելու ես փառք ես Տեր, առավոտը որ արթնանում ես, ասելու ես փառք ես Տեր, ինչի համար, որտեղ դու ինձ հայտնել ես, եւ այսօր իմ ընտանիքով, իմ զավակներով, այսօր քո առջև ենք, երկրպագում ենք ես. Եվ ինչ ասում հաջորդը, որ կարենաք հասկանալ բոլոր սուպերմե, թե ինչ է լայնությունը, երկարությունը, խորությունը, բարձրությունը, այսինքն ճանչնալ Քրիստոսի սերը, որ գիտություն է գերազանց, ճանաչել Քրիստոսի սերը, սերներ, Քրիստոսի սերը լայնությունի նման չի, լայնությունը սահման ունի, ասեմ, թե միտը գալիս է, երկարությունը միտը կա սահման ունի, բայց Քրիստոսի սերը անսահման է, սահման չունի, եւ այդ սերն է, որ այսօր հայտնել է մեզ, իրեն հայտնել, ասում է, ճանչնալ ճշմարիտ Աստված, եւ եղբայրը կարդաց այդ տեղը, ասում է, շնորհակալ եմ Հայր, որ դու հայտնեցիր, ձեր շատ թագավորներ, որոնք հարուս չեն եղել, ժառանգ չեն եղել, թագավորական ժառանգ չեն եղել, Իսրայելի մասին է խոսքը, եւ մյուսների մասին ես չեմ ասում, որոնք թագավորել են, բայց չեն գնահատել. Մեզ լավ քաջ հայտնի է Սավուղը, այսօր այնքան Սավուղներ կան, որոնք երբ տեսնում ես, որ դիմացինդ ավելի բարձր է, նախանձում ես, ինչ համար պետք է իրան հարգեն, ինչ համար պետք է իրան սիրեն, ինչ համար պետք է իրա երգը լսվի, իրա քարոզը լսվի, ինչ համար իրանց եկեղեցին պիտի օրհնված լինի, ինչի համար, մեկ բանի համար, որ իրանց օրհնում է Տերը, բայց քեզ մի բան համար, որ քրիստոսի մարդը չի ճանաչում Տիրոջը, որ դու մոռացել ես, որ Տերը քո անորոշությունները ներել է, դու միշտ ուրիշ անորոշություն ես հիշում, բայց մոռացել ես քոնը, դրա համար Դավիթ ասում է, իմ անձս օրհնե եւ իմ ներսից ինչ որ ունես, ինչ որ կա օրհնի իրան, որտեւ արժանի է, եւ նա գնահատեց, նայեք, երբ որ Աստված այդ հետաքրքիր շատ երևի շատ անգամ ուշադրություն չի դարձրել, երբ որ Դավիթը Տեր Դավիթին ասեց, քո սերունդից պիտի ծնվի հավիտենական թագավորը, Դավիթը չուրախացավ, ասում է, գնաց մի անկյուն ասեց, Տեր, ես ով էի, չոբան էի, բերցրի թագավոր դրիր, այդ էլ աշկիտ քիչ երևաց, եւ իմ սերունդը օրհնեցիր, սա գնահատել է պետք, այդ մարդը գնահատեց, դրա համար ասեց, իմ սրտի համեմատը, դրա համար ասում է, ով իմ անձս օրհնե Տերը, մի մոռացիր այդ բոլորը, այդ ողորմությունները մի մոռացիր, համար սիրելիս, այսօր դու հոգևոր աճ եթե չունես, սա միայն քեզ ա վերաբերում, որ քո ներսին սենյակը դատարկ ա, դու կարելի եմ ասում, կարող ա գնաց քո սենյակը գոցես, գիրք առնես, կարդաս, չոքես, բայց ոչ թե քո ներսի մարդ,
Համար Պողոս Առաքյալ ասում է կաղաչ է, որ Սուրբ Հոգի ներսի մարդուն հասկացնի։ Եթե մեկի ներսի մարդ առողջ է, դրսինը չի կարա վատլնի, դա բացառված է։ Այդ լույսը չես կարա պահես, այդ լույսը կլուսավորի։ Հովնանի ման չես նսի, թե այսօր այս մարդը երբ պետք է մեռի, ես նրա տեղը լինեմ։ Այսօր շատերը մտածում են դիպլոմներ ունեն, իրանք դիպլոմներով են, հոգևոր դիպլոմներ ունեն։ Ես հիշում եմ մեկին, հետ չեմ ուրան, հիմա ինքը բանա։ Երբ որ մենք դասընթացների ենք գնում 98 թվականին, մի սենյակում էինք, սենց անում։ Մատի վրեն ասում է, այս դիպլոմը գերազանց ունեմ, այսի կարմիր դիպլոմ ունեմ, այս է ունեմ, մնում է այս էլ իսկական հովիվի կլներ, բայց այսօր աշխարի մեջ է։ Այս մարդ ուրախություն իր դիպլոմներն էր, այսինքն գերազանց ավարտի, մի բանացի հինգը դնեն, դիպլոմ ունենա և պատրաստի հովիվ լինի և սպասի, երբ պիտի ինքը հովիվ դառնա, բայց իրան ներսի մարդը ընդհանրապես չի ճանաչի, իսկ Աստված իրան չի հայտնի ով է ինքը։ Այսօր այնքան այդպես հովիվներ կան, դրա համար ասում վայ շուներ են, զգուշացեք, երբ կարդում ենք Եսայ մարգարության 56-րդ գլուխը, ես էլ ասեմ, սեներ, դրանք այն մարդիկ են, ով անշնորհակալ են, չեն գնահատել Աստծո տվածը, իմացել են, որ ինքը պետք է տենց է լինի, ոչ, նայեք ինչ ասում, Եսայի 56-ն եմ կարդում, ով դաշտի գազաններ և ով անտարի գազաններ ուտելու եկեք, անոր բոլոր պահապաները կույր են, բանը չեն տեսնել, սա փոխաբերական իմաստով ասում, անոնք հալ համր շուներ են, հաչելու կարող չեն, անոնք կցնորին կպարկին, քունը կսիրեն, այո շատակեր անհայտ շուներ են, ովքեր են, անոնք հասկացողներ զուրկ հովիվներ են, սի ես չեմ գրել, սա Տերն ասել մարգարեի միջոցով, ինչ ասում, ամենք իրեն ճամփաներ են դարձան, այսօր տեսնում ենք սերներ, շատերին, որոնք իրանց փառքով են ուրախանում, Աստծո փառքով չեն ուրախանում, որոնք իրանց որովայնի մասին են մտածում, այսօր եկեղեցի շատ լինի, ինչի համար, եկամուտը շատ լինի, ես այս օդի մեջ չեմ խոսում սերներ, բայց այն հովիվներ կան, որոնք շատ ինքը չիշենան, եկեղեցու սրբությանն են նայում, տեսնում է, որ եկեղեցին կորուստ ագրում, դրա համար Հիսուսին հանել են դուրս և թակում ասում է, ներս գամ սրտիտ մեջ գամ, ներսի սենյակը, բայց նեն ծափակ է, որտև իրա դրսի մարդն է երկրպագում, բայց ներսի սենյակը փակ է, Տերը թակում ասում է, բաց արա, ես քո ներսի հետ գործ ունեմ, բայց դու այսօր փակել ես, նենց ես փակ է, որ անգամ Տերը չի կարող բացի, և ասված ոչ մեկին ստիպողական չի բացի։ Դրա համար երբ որ մենք գալիս ենք տիրոջ տունը, մեկ բանի համար, որ այսօր Աստված իմ սրտի հետ ինչ պետք է խոսա, որ այսօր դու ճանաչես իրան, որ վայելես այդ հավիտենական կյանքը, որ հավիտենության մեջ իրեն հետ լինես, ասում ա, ով հայր, երբ անոնք ինձ հետ իմ փառքիս մեջ ընան, 17-րդ գլխի 24 խոսքը ով անավետարան, անոնք տեսնեն իմ փառքս, եթե այսօր Տերը քեզ չի հայտնե, այսօր դու չես ճանաչում, քո ներսի մարդը չի օրտում Տերը, ուրեմն դու դեռ բաներ անելիք ունես, մտածելիք ունես, իսկ եթե այսօր քո ներսի մարդը Տերունական օրով գալիս ես քո տունը, և այն հովիվները, որ այսօր ասում են, գնամ, այսօր տեսնեմ իմ հոտս, աճելա, ուրախանում է, երբ տեսնում է նորը գալիս է, երբ տեսնում է այն առաջվա մարդը, որ բերդերից չէր գալիս, այսօր գալիս է տիրոջ տունը, ուրախանում է դրանով, ոչ թե զգուշանում է, որ ասում է, հանկարծ ուրիշները չեթան իրա նման լինեն, այլ ուրախանում է, է Տերն էլ է ուրախանում, սեներ, ես էլ ասեմ ու աղոթենք, Աստված հրեշտակ ավարգում երկրի, ասում է գնա երկրի վրայ ամենամեծ գանձը բեր,
voskin, brilliant, inche yasumot zroya. Panchka, vortani ter urakhana. Asumot en mam meke latsal. Apashkharutyan zerker deru bayt artsuk terin. Astu gazra da sirler. Yetmek artsukot tsaluma, ira tarikya bar, ira yekeghetsu hamar, ira azgi hamar. Yepi ağotuma. Amena mets ganz asumot kartsunkner en. Yerdu apashkharutyan hamar ağotumes ko zavakner hamar. Ağotumes yekeghetsu hamar, ağotumes ko tshnamu hamar. Vor apashkhari dranits mets ganz astvachin tun. Esor yes yev du unek et hokin. Yete sor ko nersi marta chi yerkerpagum iren. Մենակ դրսևանց օրտնվում ես երկերով, օրտնվում ես քարոզներով, բայց քո ներսի մարդ անսնունդ է մնում, ինչի համար, որտեղ փակել ես, բաց արա, որ ներսի մարդը այդ բոլոր օրտությունները վայելի, կանգնեք աղոթքի. Սիլո Բոգ Գոսպոդ Վելիկի Դուխ, Օլադորոգոս Սոդորամանդա, Ալելույա, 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 Փառքես Տեր. Repite Khoda Ramana. O Darakis, Sikitiki Rebeta Lord. Hallelujah, Dikas, Pois, Jesus. Alagosso Goto Garabata, Goragosso Goto Garabata, Khoda Garabedikiri. Hallelujah, Hallelujah, Betsu.